Բարև ձեզ, առաջին ալիքի եթերում սպորտ է։ Քիչ առաջ ավարտվեց շախմատի ավակնորդների մրցաշարի 3-րդ տուրը, Լևոն Արոնյանը սևերով մրցում էր Վեսելին Տոպալովի հետ, շախմատիստները բաժանվեցին խաղաղությամբ։ Դմիտրի Անդրեյկին, Սերգեյ Կարյակին պարտիան նույնպես ավարտվեց ոչ-ոքի, իսկ Վիշվանաթան Անանդը հաղթեց Շաքրի Արմամեդիարովին, Կրամնիկ Սվիդլեր պարտիան, որը ավարտվեց վերջինը, ևս հաղթող չունեցավ։ Ереванский государственный университет по коэффициентам занял первое место. Второе место. Այսօր շախմատի տանը տեղի ունեցավ լեգենդար շախմատիստ Ռաֆայել Վահանյանի անունը կրող միջազգային օլիմպիադայի փակման հանդիսավոր արարողությունը։ Ի սկզբանե այս մրցաշարին պետք է մասնակցեն միայն Հայաստանի Հանրապետության բուհերի ներկայացուցիչները, սակայն եղան հայտեր նաև ռուսական Ռոստով, Կազան և ուկրաինական Դոնեցկ քաղաքներից։ Այսպիսով ընդհանուր առմամբ 10 բուհերի միջև կայացած մրցաշարի արդյունքում 3 թիմ՝ Երևանի պետական համալսարանը, Ագրարային համալսարանն ու Դոնեցկյան համալսարանի թիմերը վաստակեցին հավասար միավորներ։ Ի վերջո արվեց բացառություն և 3 թիմերին շնորհվեց ոսկե մեդալ։ Իսկապես ամեն ինչ արտակարգ էր, ես ուղղակի հպարտ եմ, որ այսպես եմ մրցաշար իմ հայրենիքում, իմ սիրելի Երևանում կայացավ և կրում է իմ անունը այս մրցաշարը, իսկապես բարձր մակարդակով ամեն ինչ անցկացվեց։ Բուլղարիայի մայրաքաղաք Սոֆիայում ընթացող գեղասահքի աշխարհի երիտասարդական առաջնորդ